Արդեն մեկ շաբաթ է Ալավերդու բժշկական կենտրոնը համալրվել է նեղ մասնագետով։ Բժշկական կենտրոնն այսուհետ բժիշկ ուրոլոգ ունի, ով տեղում նաև անհրաժեշտ վիրահատություններ կկատարի։ Բժիշկ ուրոլոգ Կոմիտաս Մարտիրոսյանը սիրիահայ է, Հալեբ քաղաքից իր ընտանիքով Հայաստան է տեղափոխվել 7 ամիս առաջ։ Ալավերդի քաղաք է եկել Ալավերդու բժշկական կենտրոնի տնօրինության հրավերով։ Հայաստանի առողջապահության նախարարության չափորոշիչներով ուրոլոգի հաստիկ այստեղ չի հասնում, դրա համար տնօրինության հրավերով եկել եմ, ես ուզում աշխատել այստեղ, մատուցելով ուրոլոգիական և անդրոլոգիական ծառայություններ։ Ալավերդու բժշկական կենտրոնը նման մասնագետ չի ունեցել բուժական և վիրաբուժական հարցերով, Ալավերդի քաղաքի և Թումանյանի տարածաշրջանի բնակիչները դիմել են Վանաձորի կամ Երևանի բժշկական հաստատություններ։ Մի շաբաթ է, որ ստեղ եմ, մոտավորապես 12 հիվանդ արդեն նայել եմ։ Ու ինձ թվում է տենդենցիա կա շատանալու, քիչ-քիչ իրար մեջ ասում են, խոսում են, արդյունքներն են տեսնում, լավ կլինի, կարծում եմ։ Մինչ Ալավերդի տեղափոխվել է, Կոմիտաս Մարտիրոսյանն աշխատել է Երևանի Քանաքեռ Զեյթուն հիվանդանոցի ուրոլոգիական բաժանմունքում։ Շատ լավ ընդունեցին, շատ ջերմորեն ընդունեցին ադմինիստրացիան, տնօրենի ղեկավարությամբ, բոլոր աշխատողները համագործակցության պատրաստ են։ Պայմանները ես չէի ասի, որ հետ է մնում Երևանի ցանկացած ավելի շատ հիվանդանոցի կամ ուրոլոգիական որևէ կենտրոնի, կան որոշ թերություն չասեմ, պակաս բաներ, որոնք ժամանակի ընթացքում դրանք էլ կլուծվեն, դենց խոսք են տվել և գահասնի Երևանի ցանկացած ուրոլոգիական բաժանմունքի մակարդակի։ Բժիշկ Ալավերդի է տեղափոխվել առանց ընտանիքի, ասում է երեխաներից մեկ ավակ դպրոցում է սովորում, մյուսն արդեն ուսանող է, Ալավերդի տեղափոխվել չէին կարող։ Ընտանիքը Հայաստանից Սիրիա վերադառնալու պլաններ առաջիկա տարիներին չունի։ Բժիշկը չի բացառում նաև Հայաստանում մշտական բնակություն հաստատելու տարբերակը։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։